Սամը, երբեմս այս անիսավորությունը, ծնողական օգացությունը, ուշադրությունը, սրտադրող վերաբերմունքը, այս բոլորից պատել էր այն ժամանակ երիտասարդների, որոնք նորին մտնում են կյանքը։ Այդ օրին անցել է 14 տարի, և այսօր կարող եմ խոսքով անել, որ ես ձեզ մի քիչ նախանձում եմ։ Նախանձում եմ, որովհետև ձեր առջև եմ բացվում արկածներով, բացահայտումներով, հետաքրքրություններով լի նոր տարիներ։ Ձեր առջև եմ բացվում ինքնահաստատման ճանապարհին կյանքի նոր հատված։ Ձեր առջև բացվում են աշխատանքային, անձնական, հասարակական հնարավորություններով ինքնադրսևորվելու այլոն հնարավորություններ։ Ես սրտան ձեզ շնորհավորում եմ և ողջունում եմ ձեր մուտքը մասնագիտական կյանքը։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեր դասախոսների և ձեր ծնողների, ձեր նման երիտասարդ հաստիարված երկիրը սիրող և լավ կրթություն ստացած երիտասարդներ մեր երկրին պարգևելու համար։ Վստահ եմ, որ դուք կշարունակեք ագրոբիզնեսի հայաբերական դպրոցի լավագույն ավանդույթները ևս մեկ անգամ հաստատելով, որ մասնագիտական կրթության ուրակը Հայաստանում շատ ու շատ տեղերում իմաստավորվում ձեր դպրոցում բավական բարձր է, որպեսզի սպասարկի, օգնի երկրի տնտեսական իմաստավորման ազատվածությունը։ Ես ուզում եմ նաև խոսքս եզրափակել, հասկանալով, որ Սրտադրով սպասում են կարիպային և Հայաստանակ կրտինքով աստակած այն վաստատորդը, որ գահավաստի դեր գիտելիքների կարողությունների և ունակությունների մասին։ Եզրափակել ինչ նորավորանքով ամերիկյան ժողովուրդ, դիտեմ պարոն դեսպանի, իրականում այսօր առավետանից մենք ամերիկյան դեսպանատան ունտնդրում էին և դիտում էին ամերիկյան նախագահական ընտրությունների անփոփոխ փուլը և ինչպես ասում են մեզ մոտ Հայաստանում տարոսը մեզ տարոսը Հայաստանում։ It's very exciting to be here. It's been a great day for all of us, and it's especially a great day for me. Ես կարծես ինձ համար շատ հուզիչ օր է, ինձ համար և ձեր համար, ձեր շրջանավարտների համար շատ հուզիչ և հատուկ օր է այսօր։ Պարոն նախարար, պարոն ռեկտոր, դասախոսներ, ես շատ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ մենք բերեցինք և հասցրեցինք այսօր բան, շնորհակալություն ձեր առաջնորդի համար։ Եթե այդ տեսնում ենք այս ամենը, որ ինձ վրա է, հիմա ես մի քանի բառ կցանկանայի ասել այսօրվա ընտրությունների մասին, Ամերիկայի Միացյալ Նահանգների ընտրությունների մասին է խոսքը։ Եվ ես մի գաղտնիք ունեմ, որ ձեր հետ ուզում եմ կիսվեմ և հույս ունեմ, որ ԶԼՄ-ների դրա մասին չեք ասի։ Դոկտոր Նիկոսը և ես այս ընտրությունները երկու անգամ եմ քվեարկել։ Եվ ես ուրեմն քվեարկել եմ որպես բացակամարտ, ես Վիրջինիայում նա Տեքսասում, և իմենք նորից այսօր ընտրեցինք այս առավոտը, ես մեկ անգամ։ Այսօր իսկապես ծավալվում եմ մի մեծ բարձրակցություն մեծ իրական հզոր քաղաքական լիդերների կողմից, և դա մի պատերազմ է գաղափարների, մտահոգությունների և ԱՄՆ-ի ընթացիկ գնելիք ճանապարհի ուղղության մասին։ Ես միանում եմ նախարարի խոսքերի, այն խոսքերին, որ նա ասեց, որ այս տարի ընտրությունների տարի է, ԱՄՆ-ում ընտրություններ, Եվրոպայում ընտրություններ, Հայաստանում ընտրություններ, և ես ցանկանում եմ ամենայն բարի կը մեր ապագայի համար։ Եվ ագրոբիզնեսի ուսուցման կենտրոնի և երեխասի համալսարանի նկարահանված հաստատվում է Նատալիա Չերնինա։ Thank you.
Thank you.